Ախպերս է գրանցվում, որովհետև երեխեքի հետ անհնար է սպասել։ Ստեփանակերտից 3 ժամվա ճանապարհը երկու փոքրիկների հետ 2 օրում են անցել։ Հիմա հատուկ հաշվառման կայանում են։ Այս պահի դրության իմ համար երեխեքի ընտանիքով ապահովելն է կարևոր, իսկ ընթացքում մենք աշխատանք կգտնենք ես էլ ամուսինս էլ, որ կարողանանք մեր հոգսերը հոգալ։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հոսքը շատ է, անընդհատ, անկանոն։ Առանց այդ էլ երկար հերթերից խուսափելու համար կառավարությունը որոշել է դադարեցնել Կորնիձորում հատուկ հաշվառման կայանի գործունեությունը։ Այնտեղ հիմա գործում են արագարձագանքման խմբեր, եկողներին ցուցաբերվում է առաջին բուժօգնություն, տալիս են սնունդ, գրանցումն արդեն Գորիսում ու Վայքում։ Հիմնականում ինչքան կարիք ունենք, մենք Վայոցձորի մարզին բնակեցնում ենք, հիմնական մասը այստեղ ենք բնակեցնում, ովքեր կարիք ունեն ուրիշ մարզեր տեղափոխվելու, ուղղորդում ենք, մեքենաները կան, ուղղորդում ենք այլ մարզեր։ Մարզպետարաններն անընդհատ թարմացնում են բռնի տեղահանվածներին հյուրընկալելուն պատրաստ քաղաքացիների տվյալները։ Արենիում արդեն ընդունել են 40-ից ավելի ընտանիքի։ Վանքեցի 2 տարեկան Գոռը երկրորդ օրն է Արենիում մարտնանում։ 10 հոգանոց այս ընտանիքն էլ դժվար ճանապարհ է անցել։ Կամազին գզովում, սենսեսի գրկած բերել։ Անձրևի տակ գզովում, կամազի գզովում։ Էսի խտած բերել, հասկաց սենս։ Հերը հիվանդացրա, բայց ինքը չի հիվանդացրա։ Կարևորը բոլորը ողջ են, թեթև մրսածությունը կանցնի, ասում են։ Բազմանդամ ընտանիքը տեղավորվել է Տիկինալայի տան երկրորդ հարկում։ Հայրենակիցներն ապահով տանիքի խնդիր ունեին, իր օգնությունը սիրով է առաջարկել։ Ես ցավում եմ իմ հայրենակցիս, ցավը ոնց ասած սենց ուզում եմ կիսած ունեմ։ Ջերմություն ունենք իրար հանդեպ, դիշնում հարցը փորձ, պատմում ենք իրար, որից է մի բան, տեսվածի ճիշտ ասած են լավ բաները չեն պատմել, էլ հասցրել են լավ պատմություններից։ Վանքից լավ պատմությունները շատ են կպատմեն իրենց մեծ այգու մուսկատ տեսակի խաղողից պատրաստած գինու տեխնոլոգիայի մասին, Գանձասարի սիրելի վայրերի, ջերմ հիշողությունները փոքրին շեղում են լարված միտքը։ Այդ գործում փոքրիկ Գոռը մեծ պապիկի լավագույն օգնականն է։ Ուրիշ դեպքում, ցավը լեգիտիմ։